Ոչ, դա գիսադադարք է, բարեցեց, բարեցեց։ Մեզ հետ եղին Կերովանիսյան։ Առաջին դատական ինչպես է գնահատում պարոն Հովանիսյան։ Ժողովուրդի հետ։ Մենք իրայք ենք, ճիշտ է։ Միասին, միասին։ Պարոն Հովանիսյան ինչպես է գնահատում առաջին դատական ինչը, որ մեր ասած հանգիս չանցավ։ Ինքը հաստորեն հագնիստ էր, գիսադադարք էր, դադարք էր դալիճը, հանրության մատչելի չէ։ Սա ըստ էության համաձայն են Շանթարությունյանի հետ, որ քաղաքական գործընթացը, քաղաքական դատավարությունը և անհրաժեշտ է, որ նվազագույնը ինքը լինի բաց հանրության առջև։ Եվ ավելի կարևոր, քան ցանկացած իջեցված դատավճիր, հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացիների իրավադիրությունն է այս դատավարության և նման բոլոր դատավարությունների։ Եվ այս դղաները պայքարում են մեր սահմանադրության, մեր իրավունքի համար, և նրանք, ովքեր որոշեն իրենց բանդարգել, իրենք են օրենքից դուրս։ Պաստորեն Շանթը և ընկերները նստում են մեր ժողովրդի գերագշի մեծամասնության անունից։ Դրա համար անհրաժեշտ է, որ իմ կարծիքով, որ դալիճը փոխվի, բաց լինի հանրության, հարազատի բոլորի առջև, որ բոլորը տեսնեն, թե ինչ է լինում մեր երկրում։ Ես կգնում եմ, որ Շանթ Հարությունյանը օրենքով, սահմանադրությամբ ընձեռված իր բոլոր լիազորություններով պայքարել է խաղաղ ձևով։ Այո, մեզ պետք է հեղափոխություն, մեզ պետք է սահմանադրական խաղաղ հեղափոխություն։ Այսպես շարունակել անհնար է, որտեղ աղքատությունը, արտակախտը, անարդարությունը շարունակվելու է։ Սա էթալոններից մեկն է, հետևելու ենք այս գործընթացին և պահանջում ենք, որ Շանթ Հարությունյանը և իր ընկերները ազատագրեն։ Տանիրան, ասեն, բա դու որ ոստիկան ես այդ թիկնապահների ոտուտակից ոնց ես փախնում, որ այնտեղ թիկնապահները օլիգարխների գալիս են, սա փախնում են ծառերի տակ, մեքենաների տակ, ու այստեղ կանգնում են ուղղակիորեն կոշիկի լաթ աշխատելու կարգավիճակով։ Դրության որ կետնած ես թույլ տալիս քաղաքացուն թույլ չտել դատարան մտնել։ Ձեզ թույլ են տալի մտնեք դատարան։ Հիմա դատարանը տեսած ռեժիմա դատարան։ Այո։ Հետո 43-րդ ներողություն։ Դուք սպառնալի՞ եք համարում իմ մուտքը դատարան։ Ոչ, արգելես, սահմանության 43-րդ հոդվածի ոստիկանության ծառայող իրավունքների մարդու և քաղաքացու հիմնական իրավունքները և ազատությունները սահմանափակելու։ Ինչ հիմքով։ Եթե ասած են սահմանության 43-րդ հոդվածի, եթե դա բխում է այլոց սահմանական իրավունքների պահպանման հասարակական կարգի պահպանման։ Հիմա դուք ո՞ւմ իրավունքն եք պաշտպանում։ Ներսում, ներսում դուրսը խստացած ռեժիմից։ Այո։ Եվ մենք պահպանում ենք հասարակական կարգը։ Ահա։ Եվ այլոց սահմանական իրավունքները, որպեսզի չխափանվի դատական իշխանությունների բնականոն աշխատանքը։ Ներողություն, հիմա որ ես ասեմ, գնալու եմ այսինչ դահլիճը, այդտեղ ուրիշների իրավունքը չի խանգարվի։ Ներողություն, չէ։ Դուք արգելիս քաղաքացի, ուղեք ձեր հարցը դա պարգադրիչներին, տեսնենք որ դահլիճում եք դուք ներկան հրավիրված դատական նիստին։ Ներողություն, դրանից անվտանգության կարգավիճակը կփոխվի։ Ինչ կապ ունես։ Այսինքն, նայած նրանից, որ ես որ դահլիճն եմ գնում,